Վարձրագույն դատական խորհրդի լիազորությունները կարգապահական վարույթի շրջանակներում ընդլայնվել են, մասնավորապես վկա հրավիրելու մասով, փորձագնություն նշանակելու մասով, ներդրվել է նաև բողոքարկման մեխանիզմ վարձրագույն դատական խորհրդի որոշումների նոր կամ նոր Երևան եկած հանգամանքներով։ Իհարկե, Վենետիկի հանձնաժողովի կարծիքը, որ բարձրագույն դատական խորհրդի ակտերը առհասարակ լրիվ բողոքարկման հնարավորություն պետք է տրվի, հնարավոր չի իրականացնել մինչև սահմանադրական փոփոխությունների իրականացումը, դրա համար այս մոդելն է ներդրվել։ Դատավորի և այլ պաշտոնատար անձանց նշանակումից առաջ բարևարկության ստուգում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից, ինչպես նշեցի, բարևարկության ստուգումը իրենից ենթադրում է անձի որոշակի անցյալ գործունեության հետ կապված տեղեկությունների հավաքում։ Այս մասով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը հնարավորություն ունի դիմելու պետական տեղական ինքնակառավարման մարմիններին որոշակի տեղեկություններ հավաքելու եզրակայության կազմման նպատակներով օգտագործելու համար, հնարավորություն կա ուսումնասիրելու օրինակ սոցիալական ցանցեր, ընդհանրապես անձի վերաբերմունքը մարդու իրավունքների նկատմամբ, կոռուպցիոն գործարքներում ներգրավվածության հնարավոր դրսևորումները և անձի կողմից նաև դատավորի թեկնածուի կողմից լրացվում է հարցաթերթիկ, եթե նախկինում տվյալ անձը չի ներկայացրել գույքի և եկամուտների հայտարարագիր, այնուամենայնիվ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին հասանելի կլինի վերջինիս լրացրած հարցաթերթիկը, որի միջոցով հնարավոր կլինի պարզել տվյալ անձի և տվյալ անձի հետ համատեղ բնակվող անձի գույքային դրության փաստացի համապատասխանությունը վերջիններիս օրինական եկամուտներին, որպես կոռուպցիայի կանխարգելման միջոցառում։ Հաջորդ փոփոխությունը վերածվել է դատանի նախագահի նշանակման համար անհրաժեշտ տվյալ դատանում դատավորի փորձառություն ունենալու պահանջը, փոքրիկ, բայց կարծում եմ կարևոր փոփոխություն է, սահմանադրական դատանի մասով նշեցի արդեն առանձնահատկությունը։ Կարևոր կետերից մեկը անձամբ մեր համար որպես քաղաքականություն մշակող մարմին, դատավորների թեկնածուների հավակնորդների տարիքը 28-ից իջեցվում է 25 տարեկանի։ Սա բավական լայնորեն քննարկված թեմա է և ուզում եմ ֆիքսենք նախ, որ դա չի նշանակում, որ դատավորներ դառնալու են 25 տարեկանում, դա նշանակում է, որ հավակնորդը 25 տարեկանից սկսած կարող է արդեն դիմել։ Երկրորդ հանգամանքը, որ սա նշանակում է, սա որոշակի դաշտ է ստեղծում նոր սերնդի ներկայացուցիչների մուտքը դատական համակարգ ապահովելու համար և չմոռանանք Հայաստանում առկա իրողությունը, երբ որ ավելի ավակ տարիքում անձինք խուսափում են դատական համակարգ մուտք գործելուց, նկատի ունենալով մի շարք հանգամանքներ, սոցիալական երաշխիքներ կամ մասնավոր ոլորտում աշխատանքի արդյունքում տվյալ անձը ունենում է բավական բարձր աշխատավարձ, բավական բարձր սոցիալական երաշխիքներ և այդ տարիքում արդեն շահագրգռված չի լինում դատական համակարգ մուտք գործելով, ինչի արդյունքում դատական համակարգը կարևոր կադրային կորուստ է ունենում։